dos. Entra amb no. Si és poca. Sí. Quasi que... Sonny. Yeah.
das ist so mit Gott, man. Ասորեստանը ժամանակի ընթացքում Ասորեստան ամրապնդվել իսկ Քրիստոսից առաջ 13-րդ դարից մինչև 12-րդ դարերում վերել ապրեց նրա արքանները Աշավանքներ են ձեռնարկում տարբեր ուղություններով Ասորեստանի սահմանները հասան մինչև Ասորիք և Բաբելոն Ասորեստանները չափազանց դաժան էին վերաբերում մարել իրենց հակառակորդին նվաճված քաղաքները ավելում էին իսկ բնակիչները սպանվում կամ ստրուկության էին վաճառվում Տիգլատպալոսար երրորդ և Սարգոն երկրորդ Ասորեստան միաժաման